Շահիր Range Rover Velar եւ դրամային մրցանակներ։ Որքան շատ դեպոզիտ, այնքան շատ հնարավորություն։ Կցանկանայի նախ ձեր կարծիքը լսել այսօր օրինակ մշակութային տենդենսների մասին եւ օրինակ գիտենք որ քիչ անց այստեղ նախատեսված է Լայմավայկուլեի համար կա ինչպիսի ճաշակ է այժմ արկա ձեզ հա երիտասարդության մոտ։ Գիտեք ինձ ուրախացնում է Արտակ Թոմասյանի գործունեությունը շատ հետաքրքիր մարդկանց է միշտ կանչում եւ ես միշտ ուրախանում եմ որ կոնտինգենտը ջահելներն էլ են շատ գալիս նույն Ուսպենսկայի համերգին Շուֆուցինսկու Նինո Կատամաձեի այդ բոլոր համերգներին ես նվագել եմ հետները եւ շատ ուրախ եմ որ ջահելները գալիս են եւ ես մտնոլորտը արտակը կարողացավ որակ ստեղծել այս ամեն ինչի մեջ եւ այսօրվա համերգն է Լայմա Վայկուլեի որը հետաքրքիր պրոֆեսիոնալ երգչուհի է որը հիմա ունի իր սեփական փառատոնը բանում Յուրմալայում նա ֆեստիվալը անում ամեն տարի եւ հետաքրքիր երգչուհի է հետաքրքիր արվեստագետը Խոսեցիք երիտասարդության մասին, որ հաճախում են այսպիսի համերգները, երբ հայտնի դարձավ այս համերգի փաստը, այն սոցիալական ցանցերում էր քննարկվում այդ միտքը, թե արդյոք երիտասարդներին կհետաքրքրի այսօրվա համերգը, եւ այսինքն դուք կարծում եք, որ երիտասարդներին հետաքրքրում է ոչ միայն այս ժամանակը, հետաքրքրի, որտեվ Լայման ոչ ստանդարտ երգչուհի է, նա այն երգչուհիների Եվ երկիշների ստանդարտների մեջ չի, նա միշտ ստանդարտից դուրս է եղել ամեն ինչում։ Թե իր ծրագիրը, թե հագուստը, թե ամեն ինչը, միշտ շատ ոչ ստանդարտային է։ Ես կարծում եմ, որ երիտասարդները կգան այսօր։ Իսկ առ հասարակ, եթե խոսենք Հայաստանի հա մշակութային կյանքի մասին, ձեր տեսակետը ինչ թերություններ են միգուցե տեսնում մշակութային կյանքում։ Թերությունների մասին մշակութային կարելի է շատ երկար խոսել, բայց ես դրա մասին չեմ ուզում դրան անդրադառնամ։ Միշտ թղթակիցները թերություն են մանգալի կամ հումոր։ Ոչ այն եմ ուզում անեմ, ոչ էլ այն։ Իսկ եթե այդ դեպքում առավելություններին անդառնանք Հայաստանի մշակութային կյանքին։ Ինչ վերաբերում է կոնկրետ իմ ոլորտին, ջազին, ջազը այսօր նույն բարձրունքի վրա է Երևանում եւ Հայաստանում։ Ոնց որ եւ դասականը ինձ դա շատ է ոգևորում եւ մենք փորձում ենք ջազային ժանրի պլանկան միշտ բարձր պահենք եւ ինչքանով է դա հաջողվում դա պիտի արդեն դուք որոշեք ում կնդիրները ոչ թե ես Ո՞ն է պատճառը, որ հաջողվում է այդ բարձր նշաձողը պահպանել։ Արդյոք ձեր աշխատանքն է հենց ամենագլխավորը, թե նաև ճաշակ է զարգացել։ 60 թվից, երբ ես սկսեցի նվագել, ջազը որտեղ դրել են, դուր են ջարդել։ Միշտ։ Եվ մի թղթակից ինձ մի քանի ամիս առաջ ասեց ջազը ես 2 տարին մոդայիկ է դարել, հա Երևան։ Ասում եմ աղջիկ ջան, ջազը եւ մոդան իրար հետ կապ չունեն։ Ջազի
թարգմանություններից մեկը life կյանքն է, փոփոխվող, իր մեջ միշտ նորություններ ընկալող, եւ 60 տվից միջև հիմա իմ բոլոր այս 60 տարվա իմ գործունեությունը հաստատել են նա, որ ջազը Հայաստանում միշտ եղել է դեռ 38 թվականից մեր մեծերից, ոչ թե հիմա է մոդայիկ դարը, ոնց որ չակերտների մեջ մոդայիկը։ Կարևոր է նաև այն, թե ինչպես է այն մատուցում, առհասարակ ինչպես է մշակույթը այս կամ այն ճյուղը մատուցվում, դա եւս կարևոր է։ Շատ, շատ, իհարկե։ Ջազային ժանրը Հայաստանում միշտ եղել է իր բարձրունքի վրա, եւ միչեւ հիմա դա այդ բարձրունքից չի իջել։ Մենք ունենք մի հսկայական ջազային երաժիշտների բանակ, եթե կարելի է այդպիսի տերմին օգտագործել ջազային ժանրի համար։ Եվ այդ ժանրը միշտ եղել է բարձրունքի վրա։